քննեմ պարոն Հովանեսյան։ Շնորհակալություն։ Հարգելի նախագահო, հարգելի պատգամավորներ, շատ ուրախ եմ եւ շնորհավորում եմ մեզ բյուջետային քննարկումների մեկնարկի կապակցությամբ եւ հույսուն եմ, որ մենք բովանդակային առումով կքննարկենք այն բոլոր ծութանիշները, զարգացումները, իրադարձությունները, որոնք նախ նաշել ենք 2025 թվականի պետական բյուջեյով եւ այդ թվում նաեւ կանրադառնանք վարչապետի կողմից ճարտածված հարցին հարցերին նշեմ որ մենք ֆինանսների նախարարությունում արդեն ժամանակի մտածում ենք բարեկեցության հարցի վերաբերյալ Արդյոք այն ցուցանիշները, որոնց վրա մենք ուշադրություն ենք դարձնում, Իրաքանում բնութագրում են մեր քաղաքացիների բարեկեցությունը։ Հետո բար մենք համախառն ներքին արդյունքի եւ դրա աճի վրա ենք կենտրոնանում, սակայն <coughs> կան այլ ցուցանիշներ, որոնք հաշվելու, ինտեգրելու, իրար հետ համադրելու արդյունքում մենք կարող ենք Իրաքան ավելի լավ պատկեր ունենալ եւ դա հետ կապված ը առաջ խաղացումները Ա, ավելի լավ դիտարկել եւ այդտեղ ավելի նաեւ հասկանալի եւ տեսանելի ձեւով տեսնել թե որոնք են այն քաղաքականությունները, այն խնդիրները, որոնք առկա են, որոնց մենք պետք է ուշադրություն դարձնենք ներքաղաղացիների բարեկեցությունը բարձրացնելու համար։ Հիմա Անդրադառնալով իմ այսօրվա ներկայացման կոհանդակությանը 4 հիմնական խնդրի մասին պետք է խոսենք, պետական բյուջեի նախագծի առանձնահատկությունները ամփոփ կներկայացնեմ, ընդհանցիկ տնտեսական զարգացումների մասին կխոսեմ, որովհետև դրանք էական են հասկանալու համար թե ինչպես ենք մենք առខատեսում հաջորդ տարին, ինչ ենք ունենալու հաջորդ տարի Եվ դրանից բխող եկամուտները եւ ծախսերը ինչպեսին պետքա լինեն։ Աստայդ մակրոտնեսական կանխատեսումների եւ ֆարկաբյուջետային ճշգնակի մասին կխոսենք եւ ի վերջո պետական բյուջեի 2025 թվականի նախագծի մասին կխոսենք։ Երեք հիմնական խնդիր պետք է կառուանանք միաժամանակ լուծել, դա հիմնականության ամրապնդումն է եւ տնտեսական պոտենցիալի բարձրացումը, ֆարկաբյուջետային կայունության պահպանումը մակրո արմամբ, եւ մակրոֆիսկալ ռիսկերի կառավարումը։ Մտանուր առմամբ, եթե խոսենք պետական բյուջեի նախագծի առանձնահատկությունների մասին, պետք է ասեմ, որ ծանինգ թվականին կապիտալ ծախսերը կկազմեն մոտ 733 միլիարդ դրամ ստրանք ավելի քան 5.4% ով կերազանցեն 24 թվականի պետական բյուջեով սահմանված կապիտալ ծախսերի མ་կարդակը։ 25 թվականին կապիտալ ծախսերը կկազմեն համախառն ներքին արդյունքի 6.6%, որը 24 թվականի պետական բյուջեով նախատեսված կապիտալ ծախսերի མ་կարդակին հավասար է, սակայն 24 թվականին սпасվող ծախսերի համեմատ ավել է 0.6%-ի գետով։ Այս տեղեկականը նաև նշել, որ ծախսերի 55.8%-ը ուղղվելու է պաշտպանության ոլորտին։ Հա կապիտալ ծախսերի մասին է խոսքը։ Պաշտպանության ոլորտի ծախսերը կազմում են 664.7 միլիարդ դրամ, որը 20%-ով գերազանցել 24 թվականի պետական բյուջեով սահմանված պաշտպանության ուղղող ծախսերը արդյունքում պաշտպանության օվող ծախսերը գազային ամառախառն ներքին արդյունքի 6% է եւ 24 թվականի համեմատ ավել կլինեն 0.7% այն գետով այստեղ ծայրերվի ամենաեհական մասն է մեր բյուջեի որովհետեւ այստեղ է կենտրոնացած մեր ամբողջ ուժը այսինքն այն պոտենցիալը այն ուժը, որը մենք այս տարի դնում ենք դա պաշտպանության ոլորտի զարգացման ճիշտ։ Սոցիալական պաշտպանության ուղղված ծախսերը կկազմեն 905 միլիարդ դրամ, որոնց 13.9%-ով կգերազանցեն 24 թվականի պետական բյուջեով սահմանված սոցիալական պաշտպանության ծախսերը։ Այստեղ թեև մենք ունենք աճ, բայց սա բազային ծուսանիչների աճի հետևանքով, այսինքն աճի հետևանքով էլը որևէ էական քաղաքականության փոփոխություն տեղի չունենում։ Արդյունքում սոցիալական ապահովության ծախսերը կազմեն համախառն երկրի արդյունքի 8.2% եւ ավել կլինեն 0.6% - այն կետով։ Կրթության ոլորտին ողողծը ասերը կազմեն 300 միլիարդ դրամ դրանք 4.5% ոկ գերազանց են 2024 թվականի պետական բյուջեի համանվազ կրճուցան ծախսերը եւ կկազմեն համախառն երկին արժունքի 2.7%, ինչը նույն մակարդակն է 2024 թվականի համամատ։ Շրջակա միջավայրի նախարարության ծախսերը կազմեն 13.5 միլիարդ դրամ, որը 37.6% ոկ գերազանցի 2024 թվականի պետական բյուջեի համանվազ շրջակա միջավայրի նախարարության ծախսերին ցա այ մանրավաճ է բարեկային ծառայ, էկոբարեկային ծառայության հիմնադերման հետ իհարկե առանձ, առանձին ինվոլոթային քննարկումների ժամանակ ավելի առավել բովանդակային եւ մանրամասն կքննարկենք այս հարցերը։ Բարձր տեխնոլոգիական արժունաբերության նախահարության ծախսերը կազմեն 47.5 միլիարդ դրամ, սա 89% ով գերազանցի 24 թվականի պետական բյուջեով սահմանված ծախսերը այս սա հիմնականում պայմանավորված է այն աջակցության փաթեթով, որը նախորդ շփատ կառավարության նիստով արիթունենցանք հաստատելու եւ ուղարկելու ազգային ժողով բովանդակային առումով կարծում եմ նաեւ Ա, այս հարցի շուրջ քննարկումների հնարավորություն կլինի եւ կանդրադառնանք ապալ առավել մանրամասն թե ինչ խնդիրներ ենք սրանով փորձում լուծել։ Ա հիմա կան դրա դառնամ միջազգային տնտեսական զարգացումներին վերջին ամիսներին Հայաստանի Հանրապետության հիմնական գործընկեր երկրներից Ռուսաստանի Դաշնությունում եւ Չինաստանում տնտեսական ակտիվացիան աճի տեմպերը դանդաղել են, իսկ ԱՄՆ-ում եւ Եվրոգոտում որոշակի դրական տեղաշարժեր են առկա։ 24 թվականի հոկտեմբեր ամիսներին բгыնձի միջազգային գները աճել են 6.2%ով, իսկ նավթի գները 0.7%ով։ Նույն ժամանակահատվածում ապրանքի միջազգային գները նվազել են 4.8%ով։ Ինչի է սա կարևոր, որովհետև մենք ուսումնասիրելով միտումները կարողանանք հասկանալ, թե այս EA-ական ապրանքների մասով ինչպիսի զարգացումներ են լինելու եւ ինչպես են ազդելու մեր տնտեսության զարգացման վրա։ Ունվար սեպտեմբերին գրանցվելի ապրանքների արտահանման 2.1% աճ, սակայն հայկական ծակման ապրանքների արտահանումը առանց ոսկու արտահանման աճել է 1.4% ով։ Բարձր աճը հիմնականում պայմանավորված է ոսկու վերարտահանումով։ Ունվար սեպտեմբերին ներմուծման աճը կազմել է են 6.6% սակայն առանձ վերարտանման ազդեցության ներմուծումը նվազել է շուրջ 5.2%ով։ Մենք կարող ենք տեսնել, որ վերարտանման ազդեցությունները գնալով փոքրանում են, այսինքն մենք ունեցել ենք նախորդ տարվա վերջում եւ այս տարվա առաջի կիսամյակում վերարտանման ոսկու վերարտանման զգալի աճ եւ այս միտումները գնալով իջնում են և մենք կարծում ենք, որ նյուս տարի սա շարունակելու է իջնել։ Ումար սեպտեմբեր ամիսներին Հայաստանն աիցելած զբոսաշրջիկների թվի անկումը կազմել է 69%, որը հիմնականում պայմանավորվել է Ռուսաստանի Դաշնությունից զբոսաշրջիկների թվականի 21.6% նվազմամբ, իսկ երկրներից աիցելած զբոսաշրջիկների թիվը աճել է 4.4% ով, որին մեծ չափով նպ, նպաստել են Վրաստանից, Իրանից, Չինաստանից եւ Հնդկաստանից այցելած բուսահերժիքները։ Ամ Հաջորդը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասին կուզենամ խոսել, որովհետեւ այստեղ մեծ ուշադրություն են դարձնում։ Առաջիկա իսամյակում նախորդ տարվան նույն ժամանակահատվածի նկատմամբ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի թողարկումը նվազել է

նկատելի աճ այդ թվում նաև նոր ներդրումների եւ նոր զարգացումների շնորհիվ։ Տնտեսական ակտիվության դինամիկայի մասին խոսելուց պետք է ասեմ, որ հունվար-օգոստոսին կազմել է տնտեսական ակտիվության աճի տեմպը կազմել է 9% հիմնականում պայմանավորված առևտրի ծառայությունների, ինչպես նաեւ արտոնաբերության աճերով, շինարարության աճ եւս նպաստել է տնտեսական ակտիվությանը առանց մշակող արտոնաբերության մեջ ոչ շրգրիդ գրանցված vosqu օգոստոսին տնտեսական ակտիվության ցոցանի ճիաճը 5-ու 6%-ի փոխարեն կլիներ 4-ու 8%, դոկոս, իսկ հունվար-օգոստոսին 9%-ի փոխարեն 6-ու 4% դոկոս. Ա, աշխատանքի շուկայում ունենք դրական զարգացումներ հունվար-օգոստոսին միջինանցական աշխատավարձը աճել է 6.6%ով, պետական հատվածում 11%ով, մասնավորում 5.4%ով։ Իրական աշխատավարձը 0.0% 0.1% գնանգման պայմաններում աճել է 6.7%ով։ Բարձու աշխատողների թվականակը աճել է 4.9%ով եւ պաշտոնապես գրանցված կազմակերպների թիվը նվազել է նույն 4.9%-ով։ Հայաստանի Հանրապետությունում աղքատության մակարդակը շարունակաբար նվազել է 27%-ից հասնելով 23.7%-ի, -27 եւ 23 թվականի մնակցության միջև անհավասարությունը մեղմվել է։ Համաձայն វិճակայական կոմիտեի ըստ եկամուտների Ջինի գործակիցը նախորդ տարվանից կատմամբ նվազել է 0. 4000%-ով, իսկ Sparman 0.9 100%-ային կետով։ 0.004։ Դա նման 0.4%-ական։ Այո։ %-ային կետով։ Աշխարհի եւ գործընկեր %-ային կետով։ Երբ որ օրինակ 5.1-ից դառնում է 5, դառնում է 0.1%-ային կետ։ Երբ որ իշնումա տոկոսով հաշվում ենք, թե 5.1-ի քանի տոկոսն է կազմում, այդքան նվազում ենք հաշվում։ Հիմա կոնկրետացումների մասին արժույթի